Ողջույն բոլորին, ուզում եմ ձեզ հետ կիսվել հերթական գնումներով եւ առաջին ապրանքատեսականին, որի մասին ուզում եմ խոսել, դա մեր կերատինային շամպույնն է։ Կերատինային շամպույնը հիանալիորեն վերականգնում է վնասված մազերը, նաեւ մազերին հաղորդում է առողջ փայլ եւ կոչվում է նաև խելացի կերատին, ինչու համար, որովհետև ինքը գտնում է վնասված մազերը եւ սնուցելով վերականգնում է մազերը։ Այն նաև ուղղիչ դեր է հանդիսանում։ Նաև ասեմ, որ մենք ունենք տվյալ շամպույնի մազերի համար նախատեսված դիմակը, նաև բալզամը, որոնք որ հիանալիորեն վերականգնում է մազերը։ Այն մարդիկ, ովքեր ունեն մազերի երկարացման հետ կապված խնդիր կամ վնասված են մազերը, անպայման պատվիրեք շամպույնը եւ դիմակը, համատեղ օգտագործեք եւ կարճ օգտագործելուց հետո կզգաք վիթխարի փոփոխություն ձեր մազերի վրա։ Այն նաև խթանում է մազերի արագ աճին, այնպես որ կարող եք հանգիստ պատվիրել։ Ամենակարևորը, իր մեջ չի պարունակում ոչ մի քիմիական նյութեր, որովհետև մեր ամբողջ խնամքի միջոցները տան համար նախատեսված, դեմքի, մազերի բնական հումքի վրա են պատրաստված։ Եվ հաջորդ միջոցը դա մազերի համար նախատեսված ներկերն է, քանի որ մազերը երկար է, ես միշտ այսպես շատով եմ վերցնում, հա, երեք հատ մազի ներկ եմ վերցրել, որպեսզի լիովին ներկի մազերը։ Ինչով են տարբերվում մեր մազի ներկերը այլ մազի ներկերից։ Ասեմ, որ իրենց մեջ պարունակում են հատուկ բնական հումքեր, բիոտին, ամլայի յուղ, որոնք որ վերականգնում են մազերը, մազերին հաղորդում են առողջ փայլ, չեն վնասում մազերը, եւ նաև իր մեջ կա այսպիսի ֆլյուիդ, որը որ ներկելուց հետո անպայման պետք է մազերը լվանալուց հետո, հա, տարածել ներկած մազերի հատվածով, որպեսզի մազի ներկը ավելի երկար պահպանի իր գույնը, փայլը, եւ նաև ամենակարևորը, որ 10 շաբաթ մեր մազի ներկերը պահպանում են իրենց գույնն ու փայլը եւ 100%-ով ներկում են բոլոր տեսակի մազերը։ Ես միշտ վերցնում եմ կապտասև երանգը կամ սևակապույտ, բայց տարբեր երանգներ առկա են։ Եվ հաջորդ միջոցները մեր ֆոտազերծիչ օճառներն են։ Ահա ես միշտ տնտեսական պարագաները շատ եմ վերցնում, որպեսզի պակասություն չլինի, որովհետև անընդհատ պետք է գալիս։ Ուրեմն սա խնձորի բույրով է։ Հաջորդը էկզոտիկ ծաղկային բույրերով են, ունենք ազնվամորու բույրով եւ նաև ալոեի բույրով։ Ինչով եմ շատ հավանում մեր հոտազերծիչ օճառները։ Նախ ասեմ, որ իրենք շատ խիտ են եւ նաև հոտազերծիչ են հանդիսանում, ինչ որ տհաճ հոտերով ուտելիքներ օգտագործելուց հետո, սոխ, սխտոր, ձուկ եւ այլն, կարելի է ձեռքերը լվանալ, մի փոքրիկ նստել եւ հիանալի բույր է տարածվում ամբողջ ձեռքերի ծավալով ու նաև սպասքը, հա, ինչ մեջ որ օգտագործել եք այդ սուր բույրերով ուտելիքները, կարող եք մի փոքրիկ նստել, լվանալ եւ հիանալի բույր կտարածվի, տհաճ հոտերը ուղղակի կվերանան։ Ահա այսպիսի օդի թարմացուցիչ, այս անգամ վերցրել եմ ապերսինով եւ դարչինով այս տարբերակը։ Հիանալի թարմացնում է օդը ու նաև տհաճ հոտերն է վերացնում, երկարատև պահպանում է թարմության, խոնավության զգացողություն ու ամենակարևորը, իր մեջ չի պարունակում սպիրտ եւ գազեր, ինչպես շեշտեցի, մեր միջոցները առանց քիմիական հավելումների են, դրա համար էլ շատ եմ գնահատում մեր միջոցները, հատկապես որ կարելի է օնլայն տարբերակով պատվիրել, վճարել եւ անմիջապես հենց տանը ստանալ, դա առավելություն է 21-րդ դարում։ Եվ ահա այսպիսի կոնդիցիոներներ հագուստի լվացման համար, ծաղկային շատ հիանալի բույրերով են, երկարատև հագուստի վրա պահպանում են իրենց հաճելի բույրը։ Ես այն նաև օգտագործում եմ կահույքի լվացման պրոցեսում, մեր կահույքի մաքրող միջոցի հետ միասին նաև լցնում եմ ահա այս մեր կոնդիցիոներներից եւ ամբողջ տունը հաճելի բույրով է ողողվում, նաև ասեմ, որ հետքեր չի թողնում կահույքի վրա, հիանալի մաքրում է ու դե հագուստի մասին արդեն ասեցի, որ փափկեցնում է, հարթուկի գործողությունը ավելի է հեշտացնում, ավելի հեշտ է հարթուկվում շորերը։ Մյուս միջոցը մեր լաքահանիչներն են, հիանալի օգնական, հատկապես ես որ ունեմ փոքրիկ բալիկ, ինձ համար սա փրկություն է, որովհետև տարատեսակ լաքաներ են լինում հագուստի վրա, ես ուղղակի այն ցանում եմ լաքաների վրա, մի 10 րոպե հետո ձեռքով տրորում եմ և լվացքի մեքենան եմ գցում։ Հիանալի օգնական է, շատ լավ է մաքրում լաքաները, տարբեր տեսակի, հա, լաքաներ, գինու, կավիճի, յուղի, գրիչի, մի խոսքով տարատեսակ ցեխի, տարատեսակ լաքաներ անց է կացնում։ Ահա այսպիսի տղամարդկանց համար նախատեսված փրփուր սափրվելու համար 8-ը մեկում մեր ամենասիրելի սերիան է, որովհետև շատ անուշ բույր ունի, ցիտրուսային շատ հաճելի սուր բույր ունի, և իր մեջ պարունակում է նաև տարատեսակ կարևոր բնական նյութեր, որոնք նաև նախատեսված են զգայուն մաշկի համար։ Հաջորդ միջոցը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, դրանք մեր լվացքի փոշիներն են։ Երկու տեսակի լվացքի փոշի եմ վերցրել, մեկը մեր կորեական շարքից, մյուսը մեր արդեն մշտական ինչը որ վերցնում եմ։ Ուրեմն ինչով եմ շատ հավանում մեր լվացքի փոշիները, կոնցենտրացված են, խտացված, 1 կիլոգրամ լվացքի փոշին հավասարազօր է 3 կիլոգրամ սովորական լվացքի փոշու, նաև իրենց մեջ չեն պարունակում այնպիսի վտանգավոր քիմիական նյութեր, ինչպիսիք է ֆոսֆատը։ Իսկ ֆոսֆատը հանդիսանում է բավականին վտանգավոր քիմիական նյութ, որը անգամ հագուստը լվանալուց հետո չի մաքրվում հագուստի վրայից և մաշկի միջոցով անցնելով մարմնի մեջ, տարիների ընթացքում առաջացնում է քաղցկեղ հիվանդությունը։ Ուստի գիտակցաբար պետք է մոտենանք մեր առողջությանը, հետևենք, որպեսզի այն ամենը, ինչը որ մենք օգտագործում ենք, սկսած մեր խնամքի պարագաներից, տան մաքրող միջոցներից, հնարավորին չափ զերծ լինեն քիմիական նյութերից։ Եվ ինչով են արդյունավետ մեր լվացքի փոշիները։ Նախ լաքաներն էլ հիանալի հեռացնում են, նաև իրենց մեջ պարունակում են թթվածին, որը որ իր մեջ հատուկ անտիբակտերիալ միջոցների շնորհիվ մանրէազերծում է հագուստը, նաև հեռացնում են տհաճ հոտերը, նաև սպիտակ հագուստի վրայից հեռացնում են մոխրագույն, հա, այդ երանգը, որը որ սպիտակ հագուստը ժամանակի ընթացքում մի տեսակ անբնական երանգ է ստանում, ժամանակի ընթացքում անդադ լվանալով հագուստի երանգը տեղն է գալի, չեն վնասում հագուստը և նաև լվացքի մեքենայում նստվածքներ չեն առաջացնում։ Ունիվերսալ տարբերակն եմ ես վերցրել, այն կարելի է օգտագործել սպիտակ, գունավոր, վառ հագուստի համար, տարբեր տեսակի հագուստների համար կարելի է օգտագործել և նաև ասեմ, որ մեր լվացքի փոշիները 0+ են, քանի որ իրենց մեջ չեն պարունակում քիմիական նյութեր, սերտիֆիկացված են, ամենակարևորը հալյալ սերտիֆիկատով, որը որ արդեն խոսում է որակի մասին։ Նույնը կարող եմ ասել մյուս լվացքի փոշու մասին, Գորնե Սվեժիստ այս տարբերակն եմ վերցրել, կրկին ունիվերսալ տարբերակն եմ վերցրել։ Գործող կատալոգում հիանալի ակցիաներ ունենք։ Այս սերիայից վերցնում ես երկու ապրանք և մեկ անձեռոցիկ նվեր է գալիս։ Ես այս սերիայից վերցրել եմ, ուրեմն, ահա, մանկական նմանորդակներ, ումո սերիայի մասին է խոսքը, տարատեսակ ապրանքատեսականներ կան այնտեղ, և նաև փոքրիկիս համար Ատամի մածուն 3+ ազնվամորու համով և ահա նվեր եմ ստացել, խոնավ անձեռոցիկներ։ 3+ կրկին, հիանալի խոնավ անձեռոցիկներ առանց քիմիական հավելումների։ 15 հատ է մեջը առկա։ Ես այստեղ նկատում եմ, որ երկու հատ էլ անձեռոցիկ ունեմ նվեր, բայց չեմ հիշում ինչ եմ վերցրել։ Հիմա կհասկանամ ինչ եմ վերցրել, որովհետև շատ բաներ եմ պատվիրել, այս պահին չեմ հիշում։ Հա, ահա, նկատեցի։ Ահա, կրկին, ուրեմն այս մարմնի գելը, և հետո երևի թե այս է, եթե չեմ սխալվում, բայց այս պահին հստակ չեմ հիշում, ճիշտն ասած, կրկին երևի թե վերցրել եմ, դիմացը անձեռոցիկ է նվեր եկել, բերանի ողողիչ, որը որ հիանալի մաքրում է բերանի խոռոչը, թարմության զգացողություն է հաղորդում, գեղեցիկ ինքը այսպես երանգ ունի, ու այսպես ինքը հենց գոլդ է, ոսկե է, բերանը ողողելու համար է նախատեսված, բավականին երկարատև թարմության զգացողություն է հաղորդում, նաև բերանի տհաճ հոտն է վերացնում և իր մեջ պարունակում է շատ կարևոր միջոցներ, որոնք որ 24 ժամ շարունակ պաշտպանում են բերանի խոռոչը։ Մարմնի գել, ահա այսպիսի անձեռոցիկներ են նվեր անցեցին, փաստորեն 4 հատ անձեռոցիկ եմ նվեր ստացել։ Մազերի խնամքի համար նախատեսված մեր կերատինային միջոցը, տեսեք, երկփուլ է ինքը կոչվում, երկու գույնով է, թափահարում ես, ինքը խառնվում է։ Խոնավ մազերին կարելի է օգտագործել, թաց մազերին կարելի է օգտագործել, մազերը նախապատրաստել ֆենելուց առաջ, որպեսզի մազերը չվառվեն։ Իր մեջ պարունակում է կերատին, որը որ վերականգնողական գործողություն է իրականացնում մազերի վրա և մազերին հաղորդում է փայլք, գեղեցկություն ու նաև հեշտ են մազերը ֆենվում։ Ահա, մինչև մազարմատները, հա, մինչև ծայրամասերը մազերը վերականգնում են։ Ահա, շամպույն սև տմինով, որը որ մազաթափության համար է նախատեսված։ Ահա, այսպիսի մուգ երանգով, մարմնի գել է երկու հատ, ես օրինակ այս երանգ շատ-շատ եմ սիրում, վերցրել եմ ծաղկային և ծովային բույրերով մարմնի գելեր, մաշկը չեն չորացնում, դեռ հակառակը փակեցնում են, խոնավեցնում են։ Այստեղ էլ ինչ մնաց։ Հո, իմ սեմինարի տոմսն է նաև եկել ինձ, քանի որ մայիսի 17-ին շատ մեծ սեմինար ենք ունենալու առողջական, առողջությանը նվիրված, սիրտանոթային համակարգին է նվիրված լինելու սեմինարը, և սեմինարների մասնակցելը շատ-շատ կարևոր է, որպեսզի խելամտորեն մոտենանք մեր առողջությանը, մեր ապրանքատեսականներին, քանի որ մեր ապրանքատեսականների մեջ նաև շատ են ԲԱԴ-երը, դրանք բիոլոգիապես ակտիվ հավելումներ են, որոնք որ օգնում են առողջության այս կամ այն խնդրահարույց համակարգին, և դրա համար շատ-շատ կարևոր է մասնակցել սեմինարներին, իսկ այս սեմինարը, ինչպես ասացի, նվիրված է լինելու սիրտանոթային համակարգին, իսկ առողջությունը ամենաթանկ ու ամենակարևոր բանն է, որը որ պետք է պահպանել։ Մեր ատամի մածուկը սպիտակ տարբերակով եմ վերցրել, սպիտակեցնով, ես մեր խաչով սերիան շատ-շատ եմ հավանում, որովհետև այն բուժական սերիա է։ Մեր ատամի մածուկների մեջ առկա է նովաֆտեն, դա թթվածինը խորանի շերտերը հաղորդող։ Եվ քանի որ խոսք գնաց առողջության մասին և ԲԱԴ-երի սեմինարի մասին, ուզում եմ խոսել նաև ռադիոլա վարդագույնի մասին, որը որ հանդիսանում է ԲԱԴ, այն հիանալի ներգործություն է ունենում մարդու հիշողության և նաև կենտրոնացման վրա, այնպես որ ովքեր ունեն հիշողության հետ կապված խնդիրներ և նաև կենտրոնացումը ավելի դժվար է իրականացվում և բողոքում են, հա, այդ խնդրից, անպայման խորհուրդ կտամ պատվիրեք ռադիոլա վարդագույնը։ Ահա այսպիսի խնամքի միջոցներ եմ նաև պատվիրել։ Նաև ասեմ, որ այս գործող կատալոգի ընթացքում ահա այսպիսի հիանալի ակցիա կար, երկու հատ վերցնում էր, մի հատը նվեր էր գալիս քո ցանկությամբ, և ահա ես վերցրել եմ երկու հատ թևատակի խնամք, մեկ հատը նվեր է եկել։ Ահա այսպիսի հիանալի ընկերությունը անակնկալներ է անում։ Տղամարդկանց խնամք, հա, որպես, կրկին վերցրել եմ 8 էլեմենտ սերիայից, որը որ շատ հիանալի նուրբ ցիտրուսային բույր ունի և երկարատև պահպանում է, հա, բույրի զգացողությունը։ Այնուհետև կրկին թևատակի խնամքի համար նախատեսված, այն մարդիկ, ովքեր ալերգիկ են, անպայման խորհուրդ կտամ օգտագործել մեր Խաչով սերիայի թևատակի խնամքը։ Բույր կարելի ասել չունի, շատ նուրբ է բույրը և երկարատև պահպանում է, բավականին երկարատև թարմության զգացողությամբ է ապահովում։ Ատամի խոզանակ սիլիկոն է, նրանք ովքեր ունեն ատամների արյունահոսության խնդիր և նմանատիպ խնդիրներ, անպայման օգտագործեք մեր այս խոզանակը, սիլիկոն է գլխիկով, որը որ շատ նրբորեն մաքրում է ատամները, բերանի խոռոչը, առանց վնասելու ատամի էմալը։ Ահա նմանատիպ օճառ, մեջը երկու հատ է գտնվում, մրգային բույրերով, լայմ եւ անանաս։ Մեր խաչով սերիայից կրկին անփոխարինելի միջոց, հատկապես գրիպի սեզոններին, երբ որ քթից հոսք է լինում եւ տհաճ իրավիճակ է ստեղծում, կարմրվածություն քթերի այս հատվածում ու նաեւ չորություն, այն ուղղակի ակնթարթորեն վերականգնում է մաշկը։ Նրանք, ովքեր ունեն նման խնդիր, անպայման խորհուրդ կտամ պատվիրել եւ օգտագործել, որովհետեւ չի թողնում կարմրի եւ նաեւ չի թողնում չորանա, թեփոտի ու ցավ առաջացնի։ Եւ մինչեւ հիվանդանալը, հա, եթե ինչ որ տարածություն եք մտնում, փակ տարածություն, կարելի է քսել քթերի ծայրերին եւ չեք հիվանդանա գրիպով, այսինքն այն անտիբակտերիալ է եւ խթանում է, որպեսզի չհիվանդանաք այդ շնչուղիների վիրուսային հիվանդություններով, հա, գրիպով եւ նմանատիպ հիվանդություններով։ Նաեւ ահա այսպիսի թարթիչաներկ եմ պատվիրել, 2XL, այսինքն ինքը երկու անգամ խտացնում է թարթիչները եւ նաեւ երկարացնում է։ Եթե ալերգիկ եք, ապա միանշանակ խորհուրդ կտամ օգտագործել մեր կոսմետիկ միջոցները, որովհետեւ ես ինքս եղել եմ ալերգիկ եւ մեր կոսմետիկ միջոցների հետ ուղղակի մոռացել եմ ալերգիայի մասին։ Մեր աչքերի համար նախատեսված մատիտը տարբեր երանգների ունենք, որը որ երկարատև պահպանում է, շատ գեղեցիկ արտահայտիչ ընդգծում է, այն մեր իտալական Glam Liner շարքից է։ Ահա այսպիսին էին իմ այս անգամվա գնումները։ Նրանք, ովքեր սիրում են օնլայն գնումներ կատարել, ապա խորհուրդ կտամ, օգտվեք հենց մեր օնլայն խանութից, որովհետև մեր օնլայն խանութի ապրանքատեսականները շատ բարձր որակ ունեն, իրենց մեջ չեն պարունակում ոչ մի քիմիական նյութեր, պատվիրում եք տնից, եթե քարտ ունեք, վճարում եք տնից եւ ստանում եք տանը, առաքում դեպի տուն է իրականացվում։ Եւ նաեւ ամենահաճելին ու կարեւորը ասեմ, որ ձեր գնումների դիմաց կարող եք ստանալ նվերներ, ինչը որ կարծում եմ բոլորի համար էլ հաճելի է։ Եթե հետաքրքրեցին օնլայն գնումները, ապա հեռախոսահամար կթողնեմ, կարող եք այդ հեռախոսահամարի Viber-ին կամ WhatsApp-ին գրեք մանրամասների համար, եւ ես ձեզ մեծ սիրով կաջակցեմ, որպեսզի դուք նույնպես ունենաք ձեր օնլայն շոփը, ապրանքը պատվիրեք անմիջապես պատվիրատուից գործարանային գներով, նաեւ մինչեւ 26% զեղչային քարտեր ունենաք։ Դե ինչ, կհանդիպենք։